Ասում եմ, սա մի քիչ ծուր է խփած, մի քիչ սենց է խփած, նենց է խփած, կամ էտիկետքին չկա, մյուսը չկա, դրա համար, թե չէ հարգորոշումը մեր կազմակերպությունն է անում, և շատ որակով։ Նախը հարկային է չի ստուգում, էկոնոմիկայի նախարարությունն է ստուգում, հարկային է չի ստուգում։ Հա, շուկայի վերահսկողության վարչություն կա, էկոնոմիկայի նախարարություն, իրանք են ստուգում։ Դե իրանց էլ կարելի է հասկանալ, իրանք էլ ստուգելու իրավունք ունեն, իրանք գործառույթը կատարում են։ Եթե մի քիչ խիստ են մոտենում, դա ուրիշ հարց է։ Ասենք միկրոսկոպի տակ խփած է, հարգորոշումը արված է։ Ոսկին էլ փափուկ մետաղ է։ Կարևորը ոսկին, ոսկի է թե չէ, դա է պետք ուշադրություն դարձնել։ Եթե ոսկին համապատասխանում է իր հարգորոշմանը, ուրեմն ամեն ինչ ճիշտ է կատարվել, որին մենք պատասխանատու ենք, բայց եթե մի քիչ ավելի շատ է սեղմած, ավելի քիչ է սեղմած, կամ ձիու պոչը մի քիչ ծուր է դուրս եկել, հիմա միկրոսկոպի տակ արած գործ է, կարծր մետաղը փափուկ ոսկու վրա խփվում է, որոշ թերություն էլ կլինի, կարևորը ոսկին, ոսկի է թե չէ։ Ես տեղյակ չեմ, ախերևում են տուգանել էդ, որդեղ է երևում, որ տուգանել են, 2 միլիոն էդ խեշ մարդուն տիգուանին դրատունեքը կանդվի, ոնց են տուգանել էդ, ես չեմ պատկերասնում էդ, ոնց են տուգանել, բա միատ էդ ակտուրը, միատ տենանք, որդեղ են գրել, կարողը վախացրել են, չեն գրել, ես տեղյակ չեմ, հասկացա, ասում են, որ տենց բանկ է, ես տեղյակ չեմ։ Եվ երկրորդը, ես այդ բոլորին խնդրում եմ մի բան, ասում ընկերներ, գալիս են ստուգման ձեր մոտ, մենք տնօրինություն ենք վերջին հաշվով, մենք ձեր ղեկավարը չենք, բայց ինչ-որ ադմինիստրատիվ լծակներ ունենք, մեզ հրավիրեք, մենք մասնակցենք այդ ստուգմանը, միգուցե տեղում մենք նպաստենք հարթվի այդ պրոբլեմը, սահուն անցնի այդ ամեն ինչը, թող մեզ են մասնակից դարձնեն, մենք էլ գանք տենանք հլը, ինչա, եթե մենք սխալ ենք խփել պրոբը, մենք պատասխան տանք, այդ մարդը ինչ մեղք ունի, այդ որը որ վաճառում է, բերել ասենք բրով մատանին տվել է, 15-ատ, այդ մատանին հարգորոշել են, տվել են իրան, նա այդ դրել է վաճառում է, հիմա այդ մարդը ինչ իմանա, մենք ձյուպոչը տոշնի դուրս եկել, թե մի քիչ ծուր դուրս եկել։ Եվ եթե ծուրա դուրս եկել, ես պետք է պատասխանտամ, ոչ թե այդ վաճառողը, բայց ինձ թվում է դրա համար չեն իրանց նեղություն տալի, ինչ-որ էտիկետիկի համար է, որը գնապիտակները կախված չի վրեն, թե ինչ ես… Պրոբը հնարավոր չի սխալ խփած լինի, բացառվում է։ Պատասխան տալու պատրաստ եմ, պատրաստ եմ, եթե մենք սխալ ենք հարգորոշումը կատարել, մենք պատրաստ ենք ամենամեծ տուգանքները կրենք։ Հրավիրում եմ, ասում եմ եկեք ներս, եկեք պարզենք, անենք, չեն ենթարկվում։ Ինչ անեմ, ես էլ ինչ անեմ այդ մարդկանց, որ չեմ կարա ես դրանց ուշ գործադրեմ, ինչ իրավունք ունեմ, առավոտվանից մեռանք, ես մի կոմից, տղեքս մի կոմից, տեղականներս մի կոմից, գնում են, ասում են, համոզում են, հորդորում են, խնդրում են, եկեք ներս, աշխատեք, կգան ստուգման, մենք էլ մասնակից կդառնանք, այլևս չի լինի, այն ինչ որ եղել է, եթե եղել է, չեն ենթարկվում, ինչ անեմ, մրթովվել են, կառավարության մտնում է ակցիան անում, հասել են ընդեղ արդեն, ինչ անեմ, պարոն Աբրամյան, լավ է, էկոնոմիկայի նախարարության հետ ներկայացուցիչ չի կարա գա և ասի ինգերներ, մեզ են ստուգել, անձամբ մեզ են ստուգել, ահագին էլ ակտ են գրել, անցավ տարի, այո, էտիկետիկ չունենք մի քանի հատինը, ամենքին 50,000 տուգանեցին, որի գնապիտակները չուներ, մեր ընկերությունը, չուներ, ընկել էր, կորել էր, պոգվել էր վրայից, չենք նկատել, տենց էր եղել, տուգանեցին, մեկ եմ ուտեցինք։ Եվ վերջին ստակեցում հա, պաստոյն դուք պնտում եք, որ թեթևակի խախտումներ ամեն դեպքում այդ գնապիտակները փակցնելուց հնարավոր է լինի, բայց դուք պատրաստական եք կիսելու այդ պատասխանատվությունը։ Եթե մենք մեղավոր, գնապիտակը մենք չենք կախում, մենք հարգորոշումն ենք անում, պրոբն ենք խփում, գնապիտակը թելով քառակուսի թուղթ է, վրեն գրած ամեն ինչ, դա իրանք են կախում, մենք դրա հետ կապ չունենք։ Հարգորոշումը մենք ենք անում, որի համար մենք ամեն ինչով պատասխանատու ենք և խախտում չկա տեղ։ Այսինքն եթե այդ մարդկանց տուգանել են 2 միլիոն, դուք հնարավոր է ինչ-որ ձևով ֆինանսապես… 2 միլիոնն էլ պատասխան կտամ, եթե մեր մեղքովա։